Բարո ձեզ, հարգելի հետևորդներ, ցանոթացեք, խնդրում եմ, վերջապես կարողացանք ժամանակ գտնել նոր AXO Diesel iX մոդելը ներկայացնելու։ Սա AXO Diesel iX նոր համակարգն է, 385,000 դրամ գնով, ահա, իհարկե ես իրեն տեսավորում եմ Dell H44 մոնիտորի վրա, H44 հեռարձանած մոնիտորի վրա, պատմեմ ձեզ համակարգչի պարամետրերի մասին. 6 միջուկանի պրոցեսոր ունենք, տեսակարտը GTX 1650 4GB, ունենք 8GB RAM, ունենք գեղեցիկ խաղային case, RGB լուսավորությամբ, ունենք 500 վատանոց հոսանքի սնուցման սարք եւ կարծես թե վերջ։ Ձեր ցարկությամբ 240 GB SSD-ն կամ կարող ենք փոխարինել 1 TB կոշտսկավառակով, գինը մնալու է նույնը, 385,000 դրամ, սա շատ սահմանափակ քանակով ակցիա է, քանի որ գինը ֆանտաստիկ մաչելի է համատած շուկայականի հետ, մոտավորապես 80-85,000 դրամ միջին շուկայական գնից ավելի մաչելի է մեզ մոտ այս պահին այս համակարգիչը, հատկապես AXO Diesel iX, այն ունի 2 տարի երաշխիք, պրեմիում երաշխիք, նույնիսկ հոսանքի տատանումներից, սա բացառիկ պայմաններ է, որով օժտված են AXO համակարգիչները Note-ից, այնպես որ ուշադրություն դարձրեք այդ փաստին։ Նայեք, գեղեցկությունը իսկապես խոսում է իր մասին, այստեղ նույնիսկ ճիշտ ասած ես եմ ուզում օգտագործեմ այս համակարգչից, կուզենայի նման գեղեցիկ քեյս ունենալ իմ համակարգիչը։ Ամեն դեպքում հարցերի դեպքում գրեք մեզ ուղիղ մեսիջով կամ զանգարեք 060 707 777։